Ինչ է կարծում, Հայաստանը պետք է հետամուտ լինի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը, թե հրաժարվի։ Այո։ Անպայման, իհարկե, իհարկե, դա հարց չի։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, որ դա առաջնահերթություն է։ Լավ, դա գործնեմ, դա իր գործնահատական։ Առաջնահերթություն չի, բայց պետք է շարունակել։ Ինչ նշանակում հետամուտ լինի։ Իր պարտականությունն է դա։ Օրինակ Արարատ Պարտավոր է ինքը։ Արարատ Միրզոյանը ասում է, դա օրակարգի թիվ 1 հարցը չէ։ Արարատ Միրզոյանը ղալատ է անում։ Արարատ Միրզոյանը թուրքերի հպատակն է։ Ոս կարանա ճիշտ բան ասի։ Այսինքն հրաժարվի իր ինքնությունից, աբսուրդ է, դա սրիկայություն է, անգամ սերունդներին հնարավորություն չի ուզում տալ, որ սերունդները պայքարեն իր դատի համար, սխալ է։ Այս դա քաղաքականությունով չեմ բանանում, չեմ կարող ասել։ Այս ցեղասպանությունը միջազգայինորեն պետք է ընդունվի, թե ոչ։ Հա, պետք է ընդունվի, բա ոնց։ Հայաստանը պետք է հետամուտ լինի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչմանը։ Թե հրաժարվի։ Մշտապես ոչ։ Ոչ մի դեպքում չի հրաժարվի։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, ԱԳՆ-ի օրակարգից իվ մեկ առաջնահերթությունը չէ դա։ Ես այդպես չեմ կարծում։ Դա առաջնահերթություն է եղել եւ մնալու է մշտապես։ Դա քննարկման ենթակա խնդիր չի, իհարկե պիտի լինի։ Առանց որևէ վերապահման հայ մարդը չի կարող հետամուտ չլինել այդ խնդրին։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, դա ԱԳՆ-ի։ Դե Արարատ Միրզոյանը շատ բան է ասում, դրա համար պետք է ճշտել այդ մարդիկ, որքանով են Հայաստանի եւ հայ ինքնության շահերը պաշտպանում։ Ես չգիտեմ Արարատ Միրզոյանը ինչ խնդիրներ ա դրել իր առաջ, բայց ես իմ ապրած կյանքով, իմ արմատների առաջ ունեցած պատասխանատվությամբ միանշանակ հայտարարում եմ, որ հայ մարդը իրավունք չունի հետ կանգնելու այդ խնդիրը։ Նու չգիտեմ, ժամանակներից կախված գուցե ինչ որ այլ կերպ մատուցվի, բայց որ իսպար մորանան ու ինչ որ կողք դնեն, դա անթույլատրելի եւ մերժելի է իմ կողմից։ Մինչեւ հիմա ճանաչմանը հետամուտ են, ճանաչում են նրան։ Ինչքան երկիր ճանաչած։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, որ դա ԱԳՆ-ի առաջնային թիվ 1 օրակարգում թիվ 1 առաջնահերթությունը չէ։ Չէ, դա էլի առաջնային հարցերից մեկն է, այսօր պրոստը այսօրվա հարցերից անկախ նա պետք չի մոռանալ, ոնց կարելի է մոռանալ, ու մետքը մեկը միշտ պետք է բարձացվի, մինչև աշխարհում մոտ 200 պետություն կա, չէ, գոնե բոլորը ճանաչեն, իմ կարծիքով, բայց այնքան, որ Ամերիկան որ ճանաչեց, արդեն ինձ թվում է կամաց մնացածն է ճանաչել։ Կարևոր հարց է, ոնց կարելի է այդ մոռանալ։ Ասում է առաջնահերթություն չէ։ Չէ, չէ, այդպես բաները եթե մոռացան, ուրեմն այդ ազգերը անպայման նորից կցեղասպանվեն։ Որովհետև մարդկանց առիթ է տալիս, որ նորից իրաց ցեղասպանեն, որովհետև հիշողություն չունեն։ Ո՞նց հրաժարվես, դու պետությունը քարմատներից ու պատմությունից ո՞նց հրաժարվես։ Այդ նույնը ես ինձ հրաժարվում ես, այն թե չէ։ Ոնց է, դու սրբապղծություն է իմ համար դա։ Օրինակ Արարատ Միրզոյանը ասում է, որ դա ԱԳՆ-ի օրակարգի թիվ 1 առաջնահերթություն է։ Ես չգիտեմ, ես չգիտեմ ով ինչ ասում։ Չէ, չէ, չի կարելի էս բան։ Ոնց կարա իմ պատմությունում սրբությունն է։ Այդտենց էլ ես իմ համար ասում եմ, որպես հայ, որպես ինչ եմ ապրում, որպես թուրքերի սրտով եմ ըլը, չկա էս բան։ Չէ, անպայման։ Էդի ավելի ուժեղ պետք է թափառվի։